Այսօր մենք սկսում ենք 2023 թվականի իմ վերջին վլոգը, տարվա վերջի վլոգը, բայց շարունակվում է, ու այսօր թե կալիքը բան անելու, բայց մի քիչ պրավալ գնաց մնացած վիդեոներս, որովհետև շատ բան էի նկարել, բայց չստացվեց տեղադրելը, ու որոշեցի ավելովա մարկիզ ծնունդը մենակ տեղադրեմ, հետո այնտեղ մի հատ unboxing կար, որը չեղավ նկարել, բայց հետո ցույց կտամ ինչեր եմ անպայման գնել, ու այդպես մի փոքր դժվար էր, չէի կարա process-ը նկարեի, ոնց էինք պատրաստվում, բայց այսօր ամսի 31-ին անպայման նկարվում է ամբողջ process-ը, դե ոնց ենք պատրաստվելու, ինչ ենք անում, ու առաջին հերթին ես մի հատ լոգանք ընդունեցի, մազերս մի փոքր միջև չորանա, մարկի շորերը հարթուկեմ, հավաքեմ, իրան գնել էի կոստյում, ինչպես որ եմ վաղ տասել էի, որ փնտրում էի իմ ծնունդի ժամանակ, բայց չէի գտել, ու Amazon-ից էի պատվիրել, որ պետք է unboxing-ի մեջ ցույց տայի, բայց պրավալ գնաց, ու դրանք էլ հետո ցույց կտա, գնամ իրա շորերը հարթուկեմ, այսօր պետք է մի հատ շուտ գնանք մոլ, մի քանի նվերներ կա գնելու, գնանք մոլ, գնումները կատարենք, ու հետ գանք արդեն տանը պատրաստվենք, գնացինք մեր գործերին։ Այսպես ուրեմն ես մազերս մի փոքր տենց վենեցի, հիմա իրականում տենց մեյքափ չեմ ուզում անեմ, ոչ է մազերս սարքեմ, գնանք մոլ գանք, քանի որ ժամը շուտ է դեռ, գնանք մոլ գանք, սպասում եմ բջուրս Արտնանը քնածա, Արտնանը իրեն մի հատ ուտացնեմ, հետո կաշան տատիկ իրա կուտացնի, որովհետև ինչքան էլ որ ուտում ա, միևնույն ա, հլե իրա կաթիկը իրա համար ուրիշ ուտելիքը, իրա համար հիմա գիտեք ինչ եմ հարթուկում, քանի որ ես նոր պատվիրածս այդ կարտերս շորերը այդպես մեծ էի, չէ՞, որ պատվիրել էի, ու որ գցեցի սուշիրկա, ասել էի, չէ՞, չորանոց գցում եմ, ինքը փոքրացնում է, կա որ չի կարելի, ու սրանց մեծ մասը հենց չի կարելի չորանոց գցել, բայց ես գցեցի այն բանը, որ մեծ էի սաղ գնել, բայց միևնույն է, լավ տենց շատ չէ, բայց հիմիկվա ռազմերը դարձավ, ու հիմա այդ որոնք որ նոր են պատվիրել ու որ տեսել եմ փոքրացել եմ փոքր, հիմիկվա չափի էլի դարձել, տենց ասեմ, էլ չեմ գցում չորանոց, դրա համար հիմա այսպես հարթուկ ունենք անելու, ու էլ իսկ հիմա գնացինք, գնանք տեսնենք ինչ ենք ճարում, նվեր առնելու, այս դռնակը բաց կունես նստեմ էլ, այսպես ես վերջում պաշտպանեցի մի փոքր, չնայած սկսեցի սպրտնես չգնամ. Ծանք, կարելի ասել շոպինգից, ահավորը, միևնույն է, վերջին օրնա, շատ են մարդիկ, ես մտացում էի գոնե, այդպես մի քիչ թեթև կլինի, քանի որ վերջի վերջո 31-ն է, այդքան ինչ պետք է անել, օրինակ ես մտա, շուտ գտանք ինչ որ պետք էր նվեր գնելու, գնացինք, դուրս եկանք, բջուրիս էլ մի հատ լավ բան առա, ու հիմա գնանք տուն, ինձ թվում է բջուրս կքնի, կամ լողացնեմ կքնի, ու այտենց ես էլ արդեն քիչ-քիչ հիմիկվանից երևի պատրաստվեմ, որ ժամը 11-ից կես, էլ մազերը սարքելու չլինեմ, չուզեցի սարքեմ, նոր դուրս գամ վրջի փչանա, ու այդպես, ու հիմնականում սիրելներս ասեմ, մեկ-մեկ շնչարությանս հետ կապված, որ ոչ պրիատնի տենց լսելու վիճակ լինի, ասեմ, ես այն մի վիճան նկարել էի վլոգը, բայց որ չտեղադրեցի, այնտեղ խոսել էի դրա մասին, վերջապես գնացի այդ խեցիների վառումն արեցի, ովքեր որ այդ խնդիրն ունեն, չգիտեմ իմ նման, ու հիմա լավանալու process-ի մեջ է,
իհարկե ուրիշ տեղ եմ հիմա օգտագործում, բայց հույս ունեմ, որ հետո էդ էլ չեմ օգտագործի, բայց համեմատած ավելի գնալով դեպի լավն է գնում, փոքր դժվար է էլի, որտեվ այնտեղը շատ լավ էր տենց շնչառությունս բացում, բայց համեմատած հույս ունեմ տենց ամբողջովին կդզվի. Երևի թե նոր տարի այսօր լինելու տարվա վերջն է, երևի դրա համար ոչ մի բան չասեցին, երկրորդից կանգնած էին. Բարի են, բարի, շատ բարի են. Այդպես սիրելներս, ուրեմն գնանք տուն, շուշուտ, չգիտեմ, մաքսիմալ կերպով ուզում եմ այսօր վլոգ ամբողջովին նկարվի, տեսնեմ, որ պահերը կստացվի, անպայման կնկարեմ ու ցույց կտամ սիրուն, նվերները փաթեթավորել է, ես հա տանեմ պուճուրիս նվերն էլ փաթեթավորեմ, դիտեմ տոնածարի տակ, իհարկե ինքը պուճուր է, դեռ չի հասկանում, բայց միևնույն է, հիշողություն է, ինքը մեծանալու է, ինքը տեսնելու է, կապ չունի, ես ուզում եմ ամեն ինչ գեղեցիկ լինի, եթե կարողանում ես, ուրեմն գոնե պետք է այդ պահես, չգիտեմ, երեխու մանկությունը այդ ամենակարևոր բաներից է, ինքը չէ, որ ինքը մի հատ պուճուրի գանձուկ է, ինքը դեռ ոչ մի բան չի հասկանում։Այնտեղ մեծ կորպոյտ շոպում զբաղվում էր, ես որպես սիմվոլ հիշողություն որ մնամ, այն մատ տեղավոր է, երեխա չափիրը հաշկուցի արել, դրակո, երի հարի, ու մտի, ասեմ սով, մտի մեջ, ասնես իմ հաճաճոց, Ֆիկոնը հա, օքեյ, թեք ֆիկո փաս։ Փաստնես, այս։ Ուելը։ Փաս, որը որը։ Փաստնես։ Դի չկա դրայի թուղթը, բայց ոչ։ Ես պրոցեսը ամբողջովին չնկարեցի, քանի որ շատ երկացվածվեց, պաուզաներով, սրճերով, այսպես բանտիկներ պատրաստեցի, այդ երեք էլ էի արել, մեծ մասը երեք եմ արել, որպեսի հասցնեի, հասա ցույց տամ։ Ահա եւ նվերները պատրաստ են, չհաշված նրան, որ այստեղից 5-ը միայն Մարկոսինս է։ Իսկ ես գնամ պատրաստվեմ, նայեք ինչ գեղեցիկ է ստացվի, ասեք որ սիրուն է ստացվում։ Սիրելիները սուրեմն, այնտեղ սեղանն էինք դնում, արմար չէ շատ պահերին նկարել, մի ռոպե, հա, մնաց ինձ դիմահարդարվեմ, հա, այսպես ասած, մազերը սարքել էի, հետո փոշմանեցի, ուզեցի այստեղ միշտեղից ասենց բացեմ, այս մեկը պետք է միատել էս կոմելի կուտրեմ, հիմա էֆեկտ ընդհանրապես չի երևում, սպրտնած դեմքով, ուշկերս նոլվոցի կորմերը, իդեպ նոր էինք պատվիրել, պատվերն էր այստեղ լաուդերից,
Ինքը առանձին էստեղ, քանի որ այնտեղ ուրիշ պատվեր էին կարել, այս սրանք պետքա պատվիրեին համապատասխան գնի սահմանից, պետքա մի փոքր բարձր լիներ, այս ավելացրել էինք։ Ինքը դե էլի մտածում ես փոքր, բայց ինչ աստիճան բուջուր, այսքան բուջուր, ինքը շատ բուջուր ասեց, էլ այս մեկն էլ աչքի տակի համար է, բուջուր ասեց, աբիշնի կրեմի սամանը գոնե, շոպա լինում, շատ բջրիկա, բայց ինքը շատ լավն ովքեր որ օգտագործել են հաստատ, օյ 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 հաստատ կիմանում, վայ վայ վայ, պատերը ենք տալի, իսկ հիմա ես ուզում շուշուտ իմա հարդարվեմ, որ սկեսուրիս մազերն է պետք հասարքեմ ու որ հասցնեմ, բջուրիս պետք է շորերը հագցնեմ, ինչ ենք անում, ուրային բազան, հեսա եմ բազան, այսպես, հարկե ես շատ մատվի է, բայց լավ անստում, լորեալի, իհարկե սովորական եմ օգտագործում, բայց ես անգամ մամաս սրանից էլ բերեմ, ես էի մատվի ուզե, բայց չէի պատկերացնում, որ ես աստիճան մատվիացնում է, ինքը չորոտապահում, այն մաշկի համար, որ յուղոտ է, շատ լավ, շատ կսեցի, իհարկե չաշվասնյան իմ աշկը խարը տիպի ապատկանում, բայց մեջ շուշուտ, այսպես, մի փոքր թափրտացնում, որ դեռ չի հասցնում, բայց այսինքն մենք գնացինք